maximum de akan gitek khor datan voroshets gagit tsark tsarken skalanavorel mishnotser artsi mishnotsuna granits arach ishkhon khmbartsunen yadzayn hamakhmbats arants voreve harts talu data khazin aitsikn voreve arants voreve harts unenalu hamakhmbats kreaket gagit tsarkan anternutagitsin tsirkelu yev nayankatan tsarkan hetakndum Այս սրան մասին մենք պետք է խոսենք։ Իսկ խափանման միջոցը, որը որ իմ ենթադրություններով կապված է Պարոն Ծառուկյանի տարիքի հետ, կորոնավիրուսի առկայության հետ, Հայաստանի Հանրապետությունը, միգուցե դատավորի կողմից դրանք հանդիսացել են ինչ-որ ձևով պատճառներ խափանման միջոցը ընտրել այնպիսի միջոց, որը որ կապված չէ անձին ազատազրկումից զրկելու հետ։ Այս սրա մասին է պետք խոսել եւ այս արձանագրումները կարեւոր է անել, որտեւ մեր համակարգացիների մոտ, շատերի մոտ տպավորությունը, որ այն քրական գործը, որ իդ կապված ազգային ժողովի տեղի ունեցավ լսումներ եւ որոշում, դատարանը բաց թողեց Պարոն Ծառուկյանին։ Ասում եմ, հաստացի, մենք ունենք միրապես, ես ասացի կալանավորման հետ կապված, որ կարային ունեն տարբեր պատճառ։ Քանի որ այս դատական համակարգի վերաբերյալ բազմիցս քննադատություններ են հնչել իշխող ուժի կողմից, ես ուզում էի հասկանալ այս պարագայում, երբ Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ է, երբ Գագիկ Ծառուկյանի կալանքի միջնորդությունը մերժվել է, այս պարագայում դուք դատական համակարգի վերաբերյալ, անաչառության վերաբերյալ կասկածնելու եք, թե չէ։ Դատարանի դատական համակարգում գոյություն ունեցող խնդիրները հայտնի են բոլորին եւ մենք բազմաց դրա մասին խոսել ենք, կարիք չկա ամեն դատական նիստից հետո գնահատական տալ, արդեն բոլորին հայտնի փաստի հետ կապված։ Դուք որպես տեսեք, Ծառուկյանը այդ գործընթացը իր դեմ որակեց քաղաքական հետապնդում, վստահեցրեց, որ ինքը միևնույն է, չի կարելի լուրջ շարունակել։ Հիմա դուք ասում եք, որ ոչ, քաղաքական հետապնդում չի, վաղուց է իհարկե եկել այդ փաստերը եւ քննությունը սկսվել է։ Ընտրակաշակի հետ կապված, օրինակ, բոլոր ընտրությունների լրագրողները աղաղակել են, հայտնի Սասի Արտակի ձայնագրությունը կա, այսինքն հանրապետական կուսակցության ձայն ապահովող նախկին պաշտոնյաների պատգամավորների վերաբերյալ բազմաթիվ տեղեկություններ հայտնվեցին մամուլին։ Եթե դա ընդունում է քաղաքական հետապնդում չէ, ինչու՞ ընտրակաշակի հետ կապված չին լայնվում շրջանակը եւ ինչու՞ օրինակ քննության չեն առնում իրավապահները նաեւ հանրապետականի հետ կապված ընտրակաշարքի ահազանգերը, որոնք բազմաթիվ են եղել իրական ճյուղերը։ Առաջինը, որովից է մեկը չի կարող ասել, որ դրա հետ կապված գործեր չեն լինի, եւ հենց ձեր նշած գործերի հետ կապված մենք քննությունների հակառակ չենք լինի։ Երկրորդը, կոնկրետ մի մեր պաշտոնյայի հետ կապված քրեական գործի շրջանակներում գտնվել է հաշվետվություն, եւ այդ հաշվետվությունը ընթացք է տրվել եւ քրեական գործ են արուցվել։ Ինչ է ասել, եթե մեկի հետ կապված չկա, ապա մյուսի հետ կապված ինչի կա։ Այսինքն մենք չենք կարող մեկին մյուսի հետ համատել եւ դրա հիման վրա այն մյուսի հետ կապված որևիցե գործողություն չանել։ Վերջի վերջո, ինչպես արդեն նշվել է, երկու տարբեր մեխանիզմ է գործում։ Մի պարագայում, ես չեմ ասում ինչի մասին եմ խոսքը, կոնկրետ որևիցե մեկին նկատի չունեմ եւ կարծում եմ բոլորը կհասկանան ինչի մասին է խոսքը։ Մի պարագայում եղել է աշխատանքի մեկ ձև, այսինքն օրինակ պատգամավորների թեկնածուները իրենք են հոգացել ընտրակաշարքի ծախսերը եւ ձայների միջոցով ձևավորել են վերաբերմունք իրենց ղեկավարի մոտ եւ ըստ արժանգույնը ստացել են իշխանության իրենց մասնաճաշինը, որի վառ ապացույցն է ռեյտինգային համակարգով ստեղծված ընտրական օրենսգիրքը, որը արվել է իմ գնահատմամբ նրա համար, որպեսզի ընտրություններից հետո անվանական հասկանան, թե ով ինչքան ձայն է բերել կոնկրետ այս կուսակցությունը։ Եվ եղել է մեկ այլ տարբերակ, երբ որ գումարը տրվել է
որպեսի այդ տարածաշրջանում գործողություններ կատարվի եւ դրա դիմաց ներկայացվել է հաշվետվություն։ Ուրեմն երկու տարբեր մեխանիզմ են, որ աշխատել է Հայաստանի Հանրապետությունը։ Ինչի մասին դուք բազմիցս գրել եք։ Ինչ վերաբերում է մնացածին, այսինքն հանրապետական հետ կապված, ես արդեն ասացի, որևիցե մեկը թող չկասկածի, հերթով դեպքերը բացահայտել են։ Կարող լինել նաև հակառակը, չէ՞։ Կարող լինել, օրինակ, Սերժ Սարգսյանի հայտարարությունը Զագրեբում, դրանից հետո մի ամիս հետո ինչ-որ քրեական գործ հանրապետական, հետաքրքրի դուք ինձ ասեիք, հաստատեք, ասեք, բա էլի կուսակցություններ են եղել, որոնց հետ կապված մամուլում հրապարակում են։ Ինչի՞ իրանց էլ չկա, որովհետև իրենք ձեր հետ ինչ-որ ձևով համագործակցում են, այսինքն պետք չի փորձել գտնել մի բան, որը իրականության մեջ չկա։ Ես ներողություն եմ, չէ, ով ասաց ակտիվ Ալեքսանյանը դուրս է եկել։ Ես ներողություն եմ խնդրում, ակտիվ քաղաքականության մեջ Սամվել Ալեքսանյան ասելիս դուք նկատի ունեք անձը, թե ամբողջ համակարգը։ Եթե դուք կենտրոն, ես Սամվել Ալեքսանյանի հետ կլինի, Սամվել Ալեքսանյանը որևիցե մեկ ապահովված չի։ Հիմա նույն հաջողությամբ, եթե Էդմոն Մարոկյանը ասում էր Խաչատրյան, գագիկ Խաչատրյան, ինչի՞ իր հետ որևիցե բան չկա, եւ այլն, չի կարող ամեն ինչ մի վարկանում բոլորի հետ կապված, բոլորի քրական գործեր են, ժամկետներ ունեն, հիմքերի հիմնավորության խնդիր կա, հա, հասկանում եմ, բոլորը ուզում են, ում անունը իրանք երբևիցե լսել են, որի հետ կապված ինչ-որ հրապարակում է եղել, մի ժամվա մեջ որոշները նաև ուզում են, որ հրապարակում այրվել, ոչ Սամվել Ալեքսանյանը, ոչ որևիցե մեկը, ոչ Ալեն Սիմոնյանը, ու եթե իր հետ կապված լինում են, հաստատ չեն խուսափել, իսկ գործընթացը շարունակվում է, բայց նաև մի բան ֆիքսում, այո, դատական համակարգում մենք այսօր խնդիրներ ունենք, եւ դրա մասին խոսել ենք, եւ այդ խնդրով այսօր զբաղվում են եւ զբաղվելու են։ Պարոն Սիմոնյան, այսօր լուսավորական բաժան ղեկավարն ասում է, ես ուշացնում եմ, որ հանկարծ արդեն ժողովի հայտարարություն չլինի, քանի որ պետք է դատախազի ներկայացած փաստաթղթերը հիմնավոր լինեն, եւ փաստորեն 87 հոգի քվեարկեցին կողմ, սակայն հետո դատարանը չկանանավորեց Գագիկ Զարուկյանին, այս մասով կխնդրեմ ձեր մեկնաբանությունը, ըստ էության ապնակվում է, որ հայտարարք եղան այդ անձին, ովքեր կողմ քվեարկեցին ներկայացած միջնորդաբերին, սակայն հետո քվեարկան անձը չկանանավորվեց։ Պարոն Մարոկյանը ասել է, որ հայտարարք եղան այն անձին։ Ոչ, ասում է, նա նշում է, որ զգուշացնում է, որ Ես կարծում եմ, նախ եւ առաջ պարոն Մարոկյանը պետք է իր հետ կապված մտահոգությունները զբաղվի, իր վարկանիշի, իր հայտարարակ լինելու չլինելու կամ անհաջող իրավիճակում գտնվելու կապված։ Վերաբերում է իր հայտարարության իրավականորմով, դատարանը չի արդարացել Գագիկ Ծառուկյանին եւ չի ասել, որ այն մեղադրանքները, այն տեքստը, որը որ ներկայացել է ազգային ժողովում, առոչինչ է եւ հիմնավոր չէ։ Ընդամենը խափանման միջոցը, որը մամուլում իդեպ գտած տեղեկությունների համաձայն բողոքարկվելու է, համարել է, գտել է, որ մեկ խափանման միջոցը փոխարինել մեկ այլ խափանման միջոցով առաջարկել է։ Եվ հիմա իր հերթ չտալով գալ ասել, որ ես ասում եմ, պարոն Մարոկյան, ես վերջին մտարի սովորությունը, ինչ լինում է, ինքը նախապես ասած է լինում։ Եվ դա է կապված որևիցե զարմանքային, կարծում եմ դուք էլ արդեն պետք է սովորեք։ Պարոն Սիմոնյան, այսօր դուք տեղյակ եք եղել, որ պետք է խուզարկեին Գագիկ Ծառուկյանի առանձնատունը, նաև ազգային ժողովի նախագահ տեղյակ եղել է, որովհետև այն ժամանակահատվածում Գագիկ Ծառուկյանը դեռ ուներ պատգամավորական անձեռն մխելիություն, եւ այդ օրը բացի խուզարկությունից եղան նաև ԱԱՑ-ի 3 հաղորդագրություններ, սա արդյոք նաև անմեղության կանխավարկած, ինչպես նաև պատգամավորական անձեռն մխելիության հետ կապված խնդիրներ չի առաջացել։ Ես տեղյակ չեմ եղել, ես ասեմ ավելին, նախորդային երեկոյան մենք ունեցել ենք վարչության միստ, եւ վարչության միստի ընթացքում նույնիսկ դրա մասին չի խոսացվել, եւ որևիցե մեկը չի իմացել։ Ես տեղեկացել եմ Արման Աբովյանի ուղիղ եթերից։ Իսկ խորհրդանի նախագահը տեղյակ չպիտի լիներ, քան որ գործունենք պատգամավորի հետ այդ ժամանակահատվածում, որը դեռևս ուներ պատգամավորական անձեռն մխելություն։ Ես չգիտեմ խորհրդանի նախագահան տեղյակ եղել թե ոչ, ենթադրում եմ, որ ոչ, որտեղ միասին են եղել վարչության ուստի ընթացքում եւ դրա մասին որևիցե խոսք չի եղել։ Ժամանակադրական փոփոխությունների հետ կապված նախագիծը, որը այսօր արտահերթով պիտի քննարկվի, արդեն իսկ նշում են Լուսավոր Հայաստանը մասնավորապես նշում է, որ սա հակասահմանադրական գործընթաց է, առանձին նաեւ հրապարակումներ կան այն մասին, որ իշխանության յուրացման հետ գործ ունեն։ Ես կարծում եմ, համաձայնական գործընթացը շատ ավելի արագ է պետք անել, եւ ներողություն եմ խնդրում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, դատական համակարգում գոյություն ունեցող ճգնաժամը այսքան երկարաժամկետ ծավալով չլուծելու եւ իրենց
Նյարդայնությունը ես հասկանում եմ, կապված վերջին որոշումների հետ կապված, բայց ուզում եմ նաև վստահեցնեմ, որ այն ինչի համար իրենք պատվիրակել են մեզ որպես իշխանություն, մենք իրականացնելու ենք և իրականացնելու ենք հնարավորինս արագ։ Պարոն Սիմոնյան, այսօր Արման Բաբաջանյանը հրապարակում էր արել, անդրադարձել էր առաջնային կայքում հրապարակված նյութին, ասել էր, որ դա ձեր ներգործության արդյունքում է եղել։ Որովհետև ես երկու կայքում տեսա դրված, մեկում արդեն հեռացվել էր, մյուսում ենթադրում կհեռացվի, նման բան չկա։ Նման բան չկա, ես երբևիցե որևիցե մեկ հետ կապված տես բան չեմ խոսել, եւ նման հայտարարություն իրականության մեջ գոյություն չունի։ Կարող եք տեսնել Պարոն Բաբաջանյանի էջը, ինչպես նաև կարող եք տեսնել առաջին ԵՄ կայքի էջը, որտեղ նման հրապարակում չկա, իսկ ինչ վերաբերում է ընդհանուր Արմա պետ գաղափարին, ես երբևիցե նման խոսակցություն առաջին ԵՄ-ի աշխատակիցներից որևիցե մեկի հետ չեմ ունեցել։ Եվ ի դեպ ասեմ, ես նույնիսկ զարմացել եմ, որ նման տեղեկությունը դուրս եկել, որտեղ թերահավատորեն եմ մոտենում, որ ինչ-որ նման տենց հանդիպում է տեղի ունեցել, ես վերջերս գնացել եմ, ինչ-որ սենց բան աղել, ես թերահավատորեն եմ մոտենում։ Այսքը չեք հավատում, որ Հուսակրաստան Սարգսյանի հետ հանդիպած։ Այդ որևէ, ես անկեղծ ասեմ, ես չեմ համարում։ Այդ քան քննադատելով հանդերձ, այդ մի հետ